Մոգլ է թերթի ձան սա ինտերեսով ամբա ույաղմ ոչին է, դա մինդարոգ ագիզի արով, թե խեպա Ստեպանս, այս էգի, դա ախլով է թերթ սամիտ գիսին, ռաղաց յութուբ արխս է, ուղրեպտի Ստեպանիս մի մոխիլուաս, մա ինտերեսև դա ամտիպիս Սողանաս բլոգչեին զարսեպուլի պեղսացմելաբի շետարաբի դաբալի պասիղիրս խողանում, դախլովի տղիվանդելի մունանցյանբիտ ռոաս դոլարատ կարգ պեղսացմել սիղիրի Սողանաս, բայնանս է դախլովի դոտխիատանի Դա այակ ես դիպի ծերս որի դղիստինա, կամուկակ նաբուլիտատ, կոյն չէ գիզիլատ գադահոլոտ թուալիս, այն ամմ էպ սաղումպրով, այն չէ գիլատ ասքրինոտա, կոյն տոնց այգիտխոտ, մոգլետ, ամ տիպմաշ էիցին GST, անում թլիանովաշի կամովիդա թրամետիմ թելի որի GST. Հած թխիվանդելի կուրսից սատկած սամ դոլար զրոգ ավոմրալոտ, արիս սամոց դոլար ամդե, հես Սողանաս բլոգչեինց է, մագրամ, ուելազ եմ նիշնելովանի սակիտ� BNB-ս է, ես կուրսի արդ ախլովիտ 8 ջեր մետի, անու, ստորատ գամիք էտ, 8 ջեր մետի, անու, թու չույնի կուրսի, թու իսաց մագալիտ էտ Սողանազը պեղսացմելի գուակ շետձյանլի, այն սամի պեղսացմելի գուակ 8 GST-ս գամովի ատ ան թորմետ դոլարզ է, դա ախլովիտ միղո ուրասի դոլար։ Նու շեք էթեպիս խարջիս չատուլիտ, աս որմոզդատի դոլարի գամովիտ է դղեշի գամումուշավ է բանու։ Իս տիպից յութուբս է ուղուրետ կրոգիտ խարիտ սավուբրով Սողանազը, բայնանս է ես արի թորմետի դոլար, արությի ես ինպորմացի է չեմ թույսակամ դը ուծնում բիղով, ծոտ այս է ուծնավորատ մոմեջույն այս խալապերի ռողաղմովոչին է, մագրամ պրինցիպշի ռո դապիրտը ադամիանի մի կամույի խենետ կտխոտրով ագույզի արոտ, մեծ մա ինտերեսեպս դա ալապած բեորադամիանս դա ինտերեսեպս գիտե, ամիտա ոս սուլեսի խորաց մինդոդա մետքա մադլովա խուրատղեպիստույիս դագեմ շուտովեպիտ նախոնդիս։